ես այնքան քիչ քանակությամբ դիմը հարդարվելու պարագաներ ունեմ, քիչ էլ օգտագործում եմ, ստիպված եմ օգտագործում, որովհետև գիտեք, նկարահանվում եմ ու մտածում եմ դեմքիս գույն տամ, դեմքիս մի քիչ դեմքս հոգնածությունից հանեմ, բայց առաջինը ինչ եմ ուզում ասել, աղջիկներ ջան, հատկապես երիտասարդ աղջիկներին, շատ կարևոր մի բան, սիրեք սովորել ձեր մաքուր առանց շպարի դեմքը, մի փորձեք ու մի մտածեք, որ ավելորդ գիծ, ավելորդ գույն տալով ավելի գեղեցկանում եք, միգուցե գեղեցկանում եք, բայց առաջինը սիրեք այդ մաքուրը, դրանով այսպես ասած հպարտ եղեք, հետո երբ որ սիրեցիք այդ մաքուր դեմքն ու մաքուր մաշկը, ավելի քիչ եք ներկելու ու շատ ավելի գեղեցիկ եք լինելու, ավելի գեղեցիկ ու առողջ մաշկ եք ունենալու։ Առողջ մաշկն էլ սրանից առաջ տեսանյութ եմ տեղադրել, դիմակ եմ պատրաստել, մի հատ աչքով անցկացրեք, հուսով եմ շատերի մաշկին դա հարմար դիմակ կլինի, հենց այդ դիմակից հետո էլ մի թեթև ուզում եմ դիմը հարդարվել, թե շպարվել, որն է ճիշտ բառը, էդ էլ ինձ ասեք իմանամ, հիմա ցույց եմ տալիս, սա մայրիկներին է հարմար, շատ արագ եմ անում, թեթև եմ անում ու կարևորը, որ ժամանակ շատ չի տանում, ինչ եմ օգտագործում ընդհանրապես, սրանք իմ հիմնականներն են, որ եթե ուզում եմ գոնե մի քիչ դեմքիս գույն տալ, սրանք օգտագործում եմ, այդ բնական է, առաջինը հիմա ինձ մոտ չունեմ, սնուցող քսուկ են ասում, թե կրեմ, դա եմ անպայման քսում, հիմա չունեմ ես արգանի յուղով, այսպես ասած յոլա եմ գնում, անպայման մաշկը պետք է սնուցեք, մինչև դիմա հարդարվելը, ես կրեմն եմ դնում, ամեն մեկի մաշկի գույնն ու որակը տարբեր է, սա ինձ խորհուրդ են տվել, սա եմ դնում, չգիտեմ, նայեք, որ մոտիկից երևի նկարը հանենք, կտեսնեք, բայց ամեն դեպքում ձեր մաշկին հարմար, տոնալինի կրեմի անունն էլ ինձ ասեք հայրեն, էդ էլ իմանամ, ինձ պետք է մի քիչ օգնեք, հետո մի անգամ ասեցիք, ես արդեն հիշելու եմ, դա եմ օգտագործելու, աչքերի տակ հիմնականում մայրիկներ ջան, եկեք բոլորս համաձայնվենք, որ մենք հոգնած ենք լինում, մեր աչքերի տակ ունենում ենք այդ թեթևակի փոսիկներ, մուգ կետեր ու նման անհաջող մասեր լինում են մեր աչքերի տակ, սա օգտագործում եմ, հիմա ոչինչ չկա, մաշկս մաքուր է, բայց սրանով ավելի հարթացում է, դա էլ եմ օգտագործում երիտասարդ աղջիկները, եթե այդ խնդիրը չունեն, հոգնած չեն, լավ քնել են, բանը գործների անունը, ինչ է, հանգստացած է դեմքը, սրա կարիքը կարծում եմ չունեք, ես համենայնևս երիտասարդ տարիքում սա չեմ օգտագործել, միայն սա էլ միշտ հազվադեպ եմ սա օգտագործել, հետաքրքիր է, որ մենակ քթիս էի քսում սա, չգիտեի, որ ամբողջ մաշկին էր պետք, դրանք եմ օգտագործում, սովորական սև մատիտ ու յուղոտ մատիտ է, այս ռանն էլ չգիտեմ հայերեն, տուշը աչքերին, թարթիչների համար ինչ են ասում դրան, թարթիչ ներկիչ եմ քսում, սա ուղղակի հոնքերս եմ սանրելու, որտև հաստ հոնքեր ունեմ, լիքը հոնք ունեմ, դրանից ինձ շատ ատվել, չի խնայել Աստված, սա այտերիս գույն եմ տալու, ում ինչ գույն դուր է գալիս, ես սիրում եմ, սա հետաքրքիր տեսակ է, որովհետև համարյա քսում ես գույնը չի երևում, դրա համար ես սա եմ օգտագործում, Լիլիթն իր համար էր վերցրել, ասեց հեչ լավը չի մամ, նույնիսկ արտադրությունից հանել եմ, ջնջվել է, չգիտեմ, աշխատեք բրենդերի հետևից մի ընկեք, շատ թանկ պարագաներ մի վերցրեք, օրինակ թանկից խոսեմ, սա Լիլիթն ինձ համար, ավելիշտ իր համար էր վերցրել, հետո ասեց լավը չի, տվեց ինձ, ընդամենը մի դոլար է տվել, աչքի ծեն են ասում ռուսերեն, հայրը մնական է ստվեր չենք ասի, մի հատ ասեք դա էլ իմանամ, որ կոպերին ենք ասում, դրան հայրենին չենք ասում, սա պարզապես այնքան թափանցիկ աննշան գույն է, թեթև, շատ թեթև նուրբ երանգ է տալիս կոպերին, դա եմ օգտագործում, սա ասում եմ, որ սա շատ թեթև ու աննշան շպար է, դրա համար թեթև բաներ եմ օգտագործում ու արագ, ես վրցինն եմ օգտագործում, վրցին ճիշտ եմ ասում, թե ճիշտ չեմ ասում, սա կարծեմ Լիլիթն ասաց շուրթերի համար է, շրթներքն են սրանով տարածում, ես մատիտն եմ թեթևակի, այսպես ասաց լղոզում,
տարածում, որ չերևամատիտի գիծը։ Դա եմ օգտագործում, սա էլ բնական է, էքսցենը քսելու համար եմ օգտագործում, ու ձեր սիրած ցանկալի բաց գույնի մատիտ, շուրթերը եզրագծելու մատիտ։ Ես շրթներք համարյա չեմ օգտագործում, հազվադեպ եմ շրթներք օգտագործում, այդպես եմ արդեն սովորել եմ, սիրում եմ, որ չոր լինի, սիրում եմ, որ երկար մնա շուրթի վրա, հետո լանդա դերեխեքին պաչ-պաչամ անում, չի մաքրում ու վրաներն էլ չի տպվում, դրա համար շրթներք սիրողները կարող են մի հատ գնալ վրայով։ Ինչից եմ սկսում, սպասեք հիշեմ։ Հա, դե բնական է, եթե ուզում եմ աչքերիս տակ թեթևակի փակեմ այդ դեֆեկտները, մի փոքր սրանից, հա ու սրանից է պետք, այս սպունգից գուկա, չէ, ճիշտ ասեցի, այսպես թեթևակի մի հատ անում եմ ու դուք նայեք իմ արագությունը, կարող եք դանդաղանել, եթե փորձ չունեք, բայց ասեմ, որ ինձանից անփորձը չկա այս գործում, մի հատ թեթևակի կսում եմ, հետո այս մնացածն է, որ չկորցնեմ, մի հատ թեթևակի ստեղ եմ մնում, կոպերիս վրայով եմ անցնում ավելի ճիշտ, անցյալ, մաշկս է մի հատ, մի փոքր էլ սրանից կտեղավորեմ մաշկիս վրա, կտպտպացնեմ, շատ աննշան եմ անում, ում շատ արագ եմ անում, ով ժամանակ ունի մի ժամ շպարվի, շատ անփորձ եմ անում, գիտեմ, մասնագետները հիմա ինչ ասես մտքներում կամ բարձր-բարձր ասելու են, բայց գիտեք ինչ, ես ոչ մասնագետ եմ, ոչ էլ ինձ շատ հազար տարի պետքա, որ մի տոննա բան լցնեմ դեմքիս վրա, մեկ-մեկ, երբ որ ասենք ինչ-որ առիթա լինում, փորձում եմ մի քիչ իբր չափից ավել շպարվել, մեկ էլ ուրամուսինս չի ասում, ես գաջը շատ է սկսել, քիչ-քիչ էս ճանապարհին էսպես մաքրելով գնում եմ, այդ էլ քսեցի, դա որ չկործնեք, մի քիչ էլ սրանով եմ անցնում կոպերիս վրայով, ու սա եմ վերցնում էս անգույն, Լիլիթի ասաց, ահավոր անհաջող այբլաշը ասում, ամամ, այբլաշ, այշադո, մի թեթև սրանով եմ անցնում, սա ուղղակի շատ նրբեցնում է մի տեսակ աչքը, կարող եք տակով եք մի փոքր, ու իմ ամենա անփորձ ասեմ մասը, որ ես ուղեղկից մատիտով քաշել չեմ կարող, դրա համար ինչ եմ անում, սենց մի փոքր գծում եմ, ինչ գծվեց, գծվեց, երկար ու կարճ փորձեք չանել, այդպես էլ է լինում, ու արդեն են օգնական են շրթունքների համար նախատեսված բրցնով, փորձում եմ, համ տարածում եմ, համ ուղում եմ, համ էլ արդեն մի քիչ պոչ եմ անում, համ էլ գույնը բացանում է ավելի մատիտի, մի քիչ էլ ստակից կանեմ, ու եթե ուզում եք սիրուն պոչեր լինեն իբր, մի հատ ձենց անեմ, ես միշտ տարբեր եմ ուսում, մի աչք ուրիշ, մի աչք ուրիշ, դա նորմալ է, սրանով, այս պոչի մասով, մի հատ ձենց ձգում եմ, ձգում եմ, այսինքն քաշում եմ, ինքը արդեն համ ուղում է, համ հավասարեցնում է, համ էլ սիրուն պոչ է տալիս, եթե շատ ձգեցիք պոչը հասար մինչև չգիտեմ որտեղ, մի հատ էստեղից մաքրում եք թեթև, եթե սիրում եք, որ աչքի տեսակից է, աչքի ձևից է ավելի ճիշտ, եթե սիրում եք տակնել բանանել, գիծ քաշել, այս նույն բանով էլ մատիտ չեմ կսում, հենց այս սրա վրա արդեն մի քիչ գույնը մնացել է, մի թեթև մինչև վերջ չեմ գալիս, բայց հենց մի փոքր, այս էլ այսպես, ինչ մնաց, մնաց այս մյուս զբրտիչը, սրանով էլ մի հատ արագ-արագ էսպես եմ անում, եթե ուզում եք թարթիչները վերև ծալել, այդքան ժամանակ ունեք, կարող եք ծալիչով ծալել, սա ասում եմ, սա ամենա արագ ձևն է, որ ես անում եմ իմ ես անիմաստ աշխատանքը, սա էլ էսպես տակերը սիրում եք, տակերն էլ կարող եք կսել, հիմա
Արայդի մեջա ոչ մի բան չեմ անում ավելորդ։ Ինչ եմ անում, սա մի թեթև ժպտում եմ, որ ես կլորիկները գտնեմ, մոռացել եմ որտեղ այդ կլորիկները։ Ու շատ թեթև մի քիչ էսպես եմ անում կլորիկներին, խնձորներին։ Հետո մի փոքր քթին, մի քիչ էս ճակատի էս երկու կողմը, մի քիչ դունչին, մի հատ էլ էսպես եմ անում։ Ու մնաց շուրջերս, մի հատ հոնքերս սանրեմ։ Վսյո։ Շուրթերս էլ էս պուդրա, կասեք պուդրան, սա երևի 10 տարի է ունեմ, արդեն էն աստիճան, որ վերջացել է, սա զուտ օգտագործում եմ, դեմքիս չեմ կսում, օգտագործում շուրթերից համար, մի հատ շուրթերին եմ կսում, սա շատ լավ օգնում է, որ այդ մատիտը, որ կսել եմ, ժամերով մնա շուրթերից, սա էլ կսեմ, ու մատիտը շատ զգուշ եմ անում, որ պարտադիր չի աղջիկներ ճան, 10 կիլոմետր ներքև վերև մի կսեք, ձեր շուրթերը գծեք, ուզում եք մի միլիմետր լայնացնեք, կարող եք, բայդ դրանից ավել, որ չերևա անմնական է, հանկարծ։ Ու հետո մատիտով մի փոքրել լցնում եմ ես։ Վսյո, ինչ տրակտոր անցավ, ընթացքում աշխատեք չխոսեք, որ ես կողմեքում գծեր չքաշեք, վերջ, ոյ, կանի ժոպետ է վեց, որ ես կան չխոսայի ավելի առակ կան է, հեսա, ես իմ առակ ու անվորակ մի գուծ է, անվորակ ոտով շահատ երկար ժամեր հնարավոր է, որ ինչ ասես կսում են, վրայց պչում են, որ չը պոգվի վենքի կսացը, դրանցից չեմ անում, բայց ինձ եսպես դուր է գալիս, թե թե հասարակ պարս ու ես կամ հաշավորջան, չէ ժավորջան կհանդիպենք ու ծարավ մերնում եմ, մետացի։